Digitech Business Forum. Ես Կարեն Վարդանյանն եմ, Digitech Business Forum-ի կազմակերպիչը։ Մենք միշտ ուզեցել ենք խրախուսել այն ընկերություններին, որոնք առաջինն են օգտագործում տեխնոլոգիա իրենց բիզնեսի համար։ Այս տարվա Digitech Business Forum-ում սահմանվել է հատուկ մրցանակ այն ընկերությունների համար, որոնք առաջնեկ են բիզնեսում տեխնոլոգիա կիրառելուց։ Digitech Business Forum խելացի լուծումներ խելացի բիզնեսի համար։ Հունիսի 19-ից 20-ը Մարիոթում մուտքն ազատ է։ Business Forum-ն անցեկացվում Հայաստանի վարչապետի Բարձր Հովանու ներքո։ Գործընկեր Forum Business Կենտրոն։